Նոյեմբերի լույս 1-ի գիշերը ժամը 2:10-ին օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության Շենգավիթի բաժին հայտնեցին, որ Չարբախի Կարմիր Բլուր փողոցում կրակոցներ են հնչել, տուժած կա։ Ահազանգ ստացվեց նաև Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնից, տղամարդու դիեր տեղափոխվել հիվանդանոց։ Շուտով հայտնի դարձավ, որ հիվանդանոցի ճանապարհին մահացածը Չարբախի բնակիչ 41-ամյա Խաչատուր Սահակյանն էր։ Նա ստացել էր կյանքի հետ անհամատեղելի հրազենային վնասվածքներ։ Դեպքի վայր մեկնած Շենգավիթի բաժնի և Չարբախի բաժանմունքի օպերատիվ խմբերը, փորձաքրյագետներն ու քննիչները Կարմիր Բլուր փողոցի թիվ 43 հասցեի բակում հայտնաբերեցին արնանման հետքեր, պարկուշներ և այլն։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի և Չարբախի բաժանմունքի ծառայողները, համագործակցելով քրեական ոստիկանության գլխավոր և Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզների հետ, պարզեցին հետևյալը. Նախնական տվյալներով հիվանդանոցի ճանապարհին մահացած անձի ու 42-ամյա մի տղամարդու և նրա 20 ու 22-ամյա որդիների միջև վերջիններիս Կարմիր Բլուր փողոցի թիվ 43 տան մոտ վիճաբանություն էր եղել։ Այդ ժամանակ 20-ամյա երիտասարդը հրազենով կրակոցներ էր արձակել Խաչատուր Սահակյանի ուղղությամբ։ Տղամարդն ու որդիները տանը չէին։ Օպերատիվ տվյալներ ստացվեցին, որ նրանք Սյունիքի մարզ են գնացել։ Գորիցի ոստիկանների հետ համագործակցության արդյունքում նրանք նույն օրը Սիսիան Գորիս ճանապարհին հայտնաբերվեցին ու կասկածանքով բերման ենթարկվեցին Շենգավիթի բաժին, այնուհետև ներկայացվեցին տարածքային քնչական մարմնին հարցաքննության։ 20-ամյա երիտասարդը տվել է խոստովանական ցուցմունք, նրանք ձերբակալվել են, հարուցված քրեական գործի նախաքննությունն ու հանցագործության գործի քրազենը հայտնաբերելու միջոցառումները շարունակվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։